Բարև ձեզ բարեկամներ, եթերում Նոյան Տապանի հեռուստալուրերն են։ Վերջին օրերին Հայաստանում տիրող ներքաղաքական լարվածությունը շարունակվում է։ Այսօրվա մեր թողարկումը ուզում ենք սկսել երկու նշանակալից հրաժարականների մասին տեղեկատվությունից։ Փետրվարի 2-ին Հայաստանի նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը ստորագրել է Երևանի քաղաքապետ Վանո Սիրադեղյանի և արտաքին գործերի նախարար Ալեքսանդր Արզումանյանի հրաժարականները։ Դա տեղի է ունեցել այն բանից հետո, երբ համապատասխան Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 108-րդ հոդվածի այդ հրաժարականներին իր համաձայնությունը տվել է վարչապետ Ռոբերտ Քոչարյանը։ Լուրերին պատտվում, որ հրաժարական է տվել նաև Երևան կենտրոնի համայնքի թաղապետ, հայոց համազգային շարժման վարչության փոխնախագահ Արարատ Զուրաբյանը։ Մեր տեղտակցի այն հարցին, թե ինչով են պայմանավորված հրաժարականի մասին լուրերը, Արարատ Զուրաբյանը պատասխանել է. «Թող հրաժարական տան նրանք, ովքեր ցանկանում են։ Ես ոչ մի հրաժարական հիմա չեմ ցանկանում տալ»։ Արարատ Զուրաբյանը հայտարարել է, թե ինքը բացարձակապես կապ չունի որևէ զենքի բաշխման հետ և ավելացրել է, որ հայոց համազգային շարժումը քաղաքական կազմակերպություն լինելով երբևէ չի ունեցել կամ չի կուտակել զենք։ Ավելին, ժամանակին հենց հայոց համազգային շարժման նախաձեռնությամբ են երկրապաջոկատները առանձնացվել կազմակերպությունից, որպիսի քաղաքական կազմակերպությունը զինված միավորներ չունենա։ Նա հայտարարեց նաև, որ այսօր կազմակերպության անդամներից ոչ ոք զենք չունի և զինվելու անհրաժեշտություն չկա։ «Ես չեմ հասկանում, թե ում դեմ մենք պետք է գործադրենք այդ զենքը, չէ՞ որ այսօր Հայաստանում թշնամիներ չկան»,- ավելացրել է կենտրոնի համայնքի պետը։ Հունվարի 31-ին Երևանի Ազատության հրապարակում Հայաստանի կոմունիստական կուսակցության նախաձեռնությամբ կայացել է հանրահավաք, որտեղ բանախոսները պահանջում էին ներկայիս իշխանությունների հրաժարականը։ Հայաստանի կոմունիստական կուսակցության նախագահ Սերգեյ Բադալյանը Հանրապետության սոցիալ-տնտեսական վիճակը գնահատելով ճգնաժամային առաջարկեց ազգային ժողովից պահանջել մեկ շաբաթվա ընթացքում հրավիրել արտահերթ նիստ և վերանայել հացի, ջրի, էլեկտրաէներգիայի վարձերը թանկացնելու մասին որոշումները։ Եղան առաջարկներ ձևավորել համահայաստանյան բանվորական գյուղացիական խորհուրդներ, որպիսի վերջիններս իշխանությունը վերցնեն իրենց ձեռքը։ Հանրահավաքում տեղեկություններ հաղորդվեցին հունվարի 30-ին Գյումրիում և Վանաձորում կայացած հանրահավաքների մասին։ Նշվեց, որ այդ հանրահավաքների մասնակիցները նույնպես պահանջել են իշխանությունների հրաժարականը։ Փետրվարի 1-ին Երևանի կինոյի տանը կայացած հավաքի ժամանակ մի խումբ ականավոր մտավորականներ հայտարարեցին երկրում օրինականության վերահաստատման նպատակով ազգային խորհրդի ստեղծման մասին։ Նորաստեղծ ազգային խորհուրդը բաղկացած է 9 անդամներից։ Ակադեմիկոսներ Ռաֆայել Ղազարյան, Լենդրուշ Խուրշուդյան, Վլադիմիր Խուջաբեկյան, բանաստեղծներ Սիլվա Կապուտիկյան, Ռազմիկ Դավոյան, նկարիչ Սարգիս Մուրադյան, արվեստաբան Հենրիկ Հովանիսյան, դերասանուհի Ժաննա Գալստյան և գրող հրապարակախոս Պերճ Զեյթունցյան։ Ակադեմիկոս Ռաֆայել Ղազարյանը հաղորդեց, որ ազգային խորհուրդը կազմավորվել է արկաներ քաղաքական ճգնաժամը հաղթահարելու նպատակով բոլոր առողջ ուժերին համախմբելու համար։ Նրա խնդիրն է Հանրապետությունում նպաստավոր մթնոլորտ ստեղծել օրինականության ու ժողովրդավարության վերականգնման, արտահերթ արդար ժողովրդավարական ընտրությունների անցկացման ու դրանց միջոցով Հանրապետության իշխանությունների խաղաղ փոփոխության համար։ Խորհրդի անդամները այցելել են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանին, որը ողջունել է այդ մարմնի ստեղծումը և ամենայն աջակցություն խոստացել նրա աշխատանքներին։ Այժմ հաղորդագրություն հանցագործ աշխարհի նորություններից։ Հունվարի 30-ին կեսգիշերին մոտ իրավապահ մարմինների աշխատակիցները Ջրվեժում ՈՄՆ Ամենտեր Սահակյանի ամառանոցում ձերբակալել են 25 հոգուց կազմված բանդա։ Բանդան կասկածվում է մի շարք հանցագործությունների նախապատրաստման և պլանավորման մեջ։ Խուզարկության ժամանակ ամառանոցի տիրոջ մոտ հայտնաբերվել են գողացված մեքենաներ, ինչպես նաև արգրավել է զենք, այդ թվում Կալաշնիկովի ավտոմատ, նռնակ, Բրաունինգ ատրճանակ և զինամթերք։ Ներկայումս գործով կատարվում է քննություն։ Նույն օրը Երևանում հայտնաբերվել, երբ ձերբակալվել է 1994 թվականից Հայաստանի Հանրապետական Դատախազության վարչության պետ Վլադիմիր Գրիգորյանի դեմ հարձակման կասկածանքով հետախուզման մեջ գտնվող Իսրայել Սարգսյանը։ Վերջին օրերի ներքաղաքական իրադրության հետ կապված մայրաքաղաքում լուրեր էին պատտվում, թե Այրարատ կինոթատրոնի հարևանությամբ գտնվող Այրարատ տոնավաճառը չի գործում, ինչպես նաև չեն գործում հանրահայ Սուքյասյանների ընտանիքին պատկանող մյուս կառույցները։ Լուրեր էին տարածվել նաև, որ Սուքյասյանների ընտանիքի ամենամեծը, ժողովրդի մեջ հայտնի գրզո մականունով Ալբերտ Սուքյասյանի դեմ մահապորձ է կատարվել։ Ինչ կասեք այդ լուրերի մասին։ Ես ոչ բան չեմ կարող ասել, տոնավաճառը աշխատում է, մեկ օր ձուն խանգար է, մաքրել ենք և աշխատում է, իսկ թե ինձ չեն սպանում, ես էլ չգիտեմ։
Այդքանը, ուրիշ ինչ կուզեիք ավելացնել։ Ոչ մի բան ավելացնել չունեմ։ Ճիշտ է, արդյոք որ ձեր մնացած կառույցները նույնպես աշխատում են եւ ոչ մի դադար չի։ Այո, բոլորը աշխատում են, ոչ մի կառույց գաղանգնած չկա, բոլորը աշխատում են։ Մեծ զրույցի ժամանակ Ալբերտ Սուքյասյանը հերքեց նաև այն լուրերը, թե իր որդիները վերջին օրերի ներքաղաքական լարվածության պատճառով հանրապետությունից բացակայում են։ Ըստ նրա, այդ խոսակցությունները պարզապես բամբասանքի արդյունք են։ Երևանից բացակայում է միայն Սիլկոնցերնի նախագահ Խաչիկ Սուքյասյանը, որը արտասահմանը մեկնել գործարար այցով։ Ինչպես տեղեկացրեց Այրարատ տոնավաճառի տնօրեն Ալբերտ Գրիգորյանը, Երևանի ամենամեծ մեծածախ այս տոնավաճառը չի գործել միայն ուրբաթ օրը հունվարի 30-ին, անսպասելի տեղացած արադիան պատճառով, եւ մաքրման աշխատանքներից հետո տոնավաճառը մինչ օրս նորմալ գործում է։ Ոչ մի րոպե կանգ չի առել նաեւ Պիցա դի Ռոմա սրճարանների աշխատանքը։ Ես կարող եմ ասել, որ ոչ մի վարկյան մեր կաֆեները չի դադարել աշխատանքը, շարունակել աշխատանք, ոչ մի բան չի եղել մեր մոտ, միշտ աշխատելը փակ չի եղել ոչ մի վարկյան։ Այսինքն այն լուրերը, թե Պիցա դի Ռոմաները եւ ձեր սրճարանները, կաֆեները կանգնած են եղել, սխալ է։ Այո, սխալ է, այս բան չի եղել, մեր մոտ չի կանգնել, ոչ մի վարկյան, միշտ աշխատել եմ, հաճախորդները մեզանից շատ գոհ գնացել, միշտ եկել են հաճախել են, հաց են քերել մեր մոտ։ Այնպես որ Ալբերտ Սուքյասյանի խոսքերով, իրենք քաղաքականությամբ չեն զբաղվում եւ իրենց գործը միայն բիզնեսն է։ Ներկայումս ստեղծված ներքաղաքական իրավիճակը չի ազդի Հայաստանում համաշխարհային բանկի գործունեության վրա այնքան ժամանակ, քանի դեռ այն բացասական իմաստով չի ազդել նաև Հայաստանի տնտեսության վրա։ Այս մասին փետրվարի 2-ի ասուլիսում լրագրողներին հայտնեց համաշխարհային բանկի արտակարգ և լիազոր ներկայացուցիչ Վահրամ Ներսիսյանցը։ Մեջբերում են Վահրամ Ներսիսյանցի խոսքերը։ Ամեն դեպքում բանկի նորմալ գործունեությունը կախված է տվյալ երկրի կայունությունից։ Ինչ վերաբերում է վերջերս ամենադրական դատարանում քննադատության ենթարկված համաշխարհային բանկի մի քանի վարկային ծրագրերին եւ դրանց իրացման գրասենյակների աշխատանքին, ապա ըստ նրա Հայաստանում շփոթում են վարկի ոչ արդյունավետ աշխատանքն ու չարաշահումները։ Ճիշտ է, գումարների ոչ արդյունավետ օգտագործման դեպքեր եղել են, սակայն մինչև այժմ բանկի կողմից հայտնաբերված չարաշահումները կախվել են հենց սկզբնաղբյուրում։ Պարոն Ներսիսյանը նաև տեղեկացրեց, որ վերջերս համաշխարհային բանկի կողմից հաստատվեց Հայաստանի գյուղատնտեսական բարեփոխումների ծրագրին հատկացվող 14.5 միլիոն ամերիկյան դոլարի վարկը։ Այս վարկը նպատակ ունի բարելավել գյուղացիական տնտեսությունների աշխատանքը, ինչպես նաև վերակառուցել երկրի ագրոարդյունաբերությունը։ Ըստ Վահրամ Ներսիսյանցի, վարկի մոտ 35%-ը կտրամադրվի ձեռնարկությունների զարգացման վարկային գծին, ըստ որի բանկերի միջոցով փոքր գյուղացիական տնտեսություններին եւ գյուղատնտես ձեռներեցներին կտրվեն փոքր չափի սեզոնային եւ երկարատև վարկեր։ Փետրվարի 2-ին սկսվել է 1997 թվականի նոյեմբերի 3-ից շրջանառության մեջ մտցված 3 եւ 6 ամսվա տևողությամբ արժեկտրոնային պարտատոմսերի մարումն ու շահատոկոսների վճարումը, սակայն մարդիկ չէին շտապում վերցնել իրենց փողերը։ Ինչպես հայտնի դարձավ կենտրոնական բանկից, ժամը 16-ի դրությամբ բնակչության շրջանում իրացված 5221 հատ 6 ամսյա պարտատոմսերի դիմաց շահատոկոս ստանալու համար դիմել էին մոտ 650 մարդ։ Առավել տարօրինակ էր, որ 3 ամսվա տևողության պարտատոմսերի համար, որոնց տերերը պետք է ստանան ոչ միայն տոկոսները, այլև ներդրված ողջ գումարը, դիմողների թիվը ավելի քիչ էր եղել։ 3352 պարտատոմսերից հիշյալ ժամին մարման էին ներկայացվել միայն մոտ 200-ը։ Լուրեր սահմանից։ Մի քանի օրվա ընդմիջումից հետո կրկին միջադեպ արձանագրվեց հայ-ադրբեջանական սահմանի հյուսիս-արևելյան հատվածում։ Փետրվարի 1-ին ժամը 13:20-ից մինչև 14:30-ը Ադրբեջանի բանկային ստորաբաժանումները խոշոր տրամաչափի գնդացիրներից գնդակոծել են Իջևանի Լալիկ բնակավայրի, ինչպես նաև Ծակքարի պաշտպանական դիրքերը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների համարժակ պատասխանատվորություններից հետո հակառակորդը դադարեցրել է կրակը։ Տուժածներ չկան։ Հայ-ադրբեջանական սահմանի մյուս հատվածներում հարաբերական անդորը փետրվարի 1-ին եւ 2-ին երկուսի առավոտյան պահպանվել է։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի առաջին փոխնախարար Վարդան Օսկանյանը մեծ նշանակություն է տալիս փետրվարի 4-ին Փարիզում կայանալիք Եվրախորհրդակցության Մինսկի խմբի համանախագահողների հանդիպմանը։ Իր հայտարարությունը նա հիմնավորեց այն ուղղությամբ, որ համանախագահողները արդեն շատ մոտիկից հետևել են Հայաստանում եւ Ղարաբաղում տեղի ունեցող քննարկումներին, քաչ տեղյակ են հակամարտության կողմերի դիրքորոշումներին, Ղարաբաղի կողմից բարձրացված խնդիրներին։ Մեջբերում են պարոն Օսկանյանի խոսքերը։ Նրանք հստակ տեսել են, որ կան տարակարծություններ եւ այսօր Ղարաբաղը ամբողջական ինքնակամ գործող քաղաքական միավոր է, որի խնդիրները պետք է լրջորեն քննարկվեն։
Վարդան Ոսկանյանի կարծիքով Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցային գործընթացի ներկա փակուղին տարբերվում է նախորդներից, որովհետև այսօր արդեն և համանախագահողները, և հակամարտության կողմերը չեն ուզում արհեստական հնարներով պարզապես բանակցությունները վերսկսել, այլ ցանկանում են վերացնել բանակցությունները վերսկսելու լուրջ խոչընդոտներն ու խնդիրները։ Ադրբեջանի նախագահ Հեյդար Ալիևը հունվարի 30-ին Բաքվում հանդիպել է Ազատ Եվրոպա և Ազատություն ռադիոկայանի պաշտոնատար անձանց, այդ թվում կայանի նախագահ Թովմաս Դայնի հետ։ Քննարկումների ընթացքում Ալիևը կրկին հաստատել է, որ Ադրբեջանը ընդունել է Ղարաբաղի հարցով Մինսկի խմբի ծրագիրը։ Նա շեշտել է, որ ինքը մնում է հակամարտության խաղաղ կարգավորման կողմնակից։ Ալիևը իր գոհունակությունն է արտահայտել Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ Ադրբեջանի կապերի զարգացման նկատմամբ և դարձյալ կոչ արել կոնգրեսին հրաժարվելու Ադրբեջանին օգնություն առաքելու հարցում վերապահություններից։ Ալիևն ասել է նաև, թե Իրան-ամերիկյան հարաբերությունների բարելավումը կարող է դրական դեր խաղալ Կովկասյան տարածաշրջանի կայունության և խաղաղության համար։ Ազատություն ռադիոկայանի պատվիրակությունը այս շաբաթ կայցելի Վրաստան, այնուհետև Հայաստան։ Հայաստանում հանդիպումը նրանց հետ տեղի կունենա փետրվարի 6-ին։ Փետրվարի 3-ի երեկոյան Հայաստանի արդյունաբերողների և գործարարների միության հրավերով Հայաստան կժամանի Թուրքիայի արդյունաբերողների, գործարարների և լրագրողների պատվիրակությունը։ 25 հոգանոց այս ներկայացուցչական պատվիրակության ղեկավարներին հաջորդ օրը առավոտյան կընդունի Հայաստանի Հանրապետության վարչապետ Ռոբերտ Քոչարյանը։ Նույն օրը թուրք արդյունաբերողները, գործարարներն ու լրագրողները կայցելեն Շիրակի և Արմավիրի մարզեր, որտեղ հանդիպումներ կունենան տեղական իշխանությունների ներկայացուցիչների, ձեռնարկությունների տնօրեն ների ու գործարարների հետ։ Փետրվարի 5-ին թուրքական պատվիրակության անդամները կհանդիպեն հայաստանցի լրագրողների հետ։ Փետրվարի 6-ին հյուրերը կայցելեն մարզ գործարան, նույն օրը Հայաստանի Հանրապետության արդյունաբերողների գործարարների միության և պատվիրակության միջև կստորագրվի համագործակցության մասին համաձայնագիր։ Փետրվարի 2-ին սկսվեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերթական 7-րդ նստաշրջանի աշխատանքը։ Նստաշրջանի և փետրվարի 2-ից 4-ը կայանալիք երրորդ նիստերի օրակարգերը հաստատելուց հետո խորհրդարանը քննարկեց Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև բարեկամության, համագործակցության և փոխադարձ օգնության մասին պայմանագրի վավերացման մասին հարցը։ 161 կողմ, 1 դեմ և 1 ձեռնպահ ձայներով ազգային ժողովը վավերացրեց 1997 թվականի օգոստոսի 29-ին Մոսկվայում ստորագրված պայմանագիրը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փետրվարի 2-ին իստում ազգային ժողովի նախագահ Բաբկեն Արարքցյանը հայտարարեց, որ սոցիալական պետություն պատգամավորական խումբը լուծարվել է։ Այն ամբողջ կազմով, ինչպես նաև Հանրապետություն խմբակցության 27 և բարեփոխումներ պատգամավորական խմբի զգալի մասը ընդգրկվել են երկրապահ պատգամավորական խմբում։ Այդպիսով երկրապահը դարձավ խորհրդարանի ամենախոշոր խմբակցությունը, 189 պատգամավորներից նրա անդամներն են 69։ Հանրապետություն խմբակցությունը ունի 56 անդամ, Շամիրամը 8, Հայկոմկուսը 7, ազգային ժողովրդավարական միությունը 5, ինքնորոշումը 2, 10 պատգամավոր կա հայրենիք պատգամավորական խմբում։ Փետրվարի 2-ի դրությամբ բարեփոխումներ խմբում մնացել են 9 պատգամավոր։ Ըստ ազգային ժողովի կանոնակարգի առաջիկա 2 շաբաթվա ընթացքում խումբը կամ պետք է համալրվի կամ լուծարվի։ Պատգամավորական խումբը կարող է գործել իր կազմում ունենալով առնվազն 10 պատգամավոր։ Որևէ խմբակցությունում կամ պատգամավորական խմբում ընդգրկված չեն ազգային ժողովի 23 պատգամավոր։ Ամերիկայի հայկական համագումարի կողմից ծավալված քաղաքական գործունեության շնորհիվ 4 նոր անդամներ են ընդգրկվել Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի հայկական հարցերի խմբում։ Ուսումնասիրությունների նպատակով Հայաստան կատարած վերջին այցելությունից վերադառնալով խմբի համանախագահ Ֆրենկ Փալոնը այս տարի խմբի կողմից ավելի մեծ ակտիվության կոչ է արել։ Մեջ են բերում Ֆրենկ Փալոնի խոսքերը։ 3 տարի առաջ կայացած խմբի հիմնումից ի վեր հայկական հարցերի խումբը աշխատելով ամերիկահայ համայնքի հետ մեծ քայլեր է կատարել կոնգրեսում եւ կառավարությունում Ամերիկայի Միացյալ Նահանգներ Հայաստան հարաբերություններին ավելի մեծ ուշադրություն հատկացնելու ուղղությամբ։ Սակայն մենք դեռ երկար ճանապարհ պետք է գնանք Թուրքամետ եւ Ադրբեջանամետ լոբիստների ուժեղ ճնշումը հաշվի առնելով։ Վերջին տարիներին Հայաստանից զանգվածային գաղթի հետևանքով աշխարհի տարբեր երկրներում ավելացել է հայ պատանիների թիվը։ Աշխարհասփյուռ հայ պատանիներին միավորելու, նրանց ստեղծագործական ներուժը համադրելու նպատակին է ծառայում Glendale-ի նարոթ հիմնարկը, որը իր գործունեությունը սկսել է այս տարվա հունվար ամսից։
Նրա հիմնական նպատակն է սատար կանգնել հայ պատանիների կրթությանը և նրանց օգնել աշխարհին ներկայացնելու հայոց մշակույթը։ Նարոտի ծրագիրն է ինտերնետի միջոցով միավորել Հայաստանի, Կանադայի, Ֆրանսիայի, Լիբանանի և Ամերիկայի Միացյալ Նահանգների հայկական դպրոցներում սովորող աշակերտներին։ Ծրագիրը գործելու է 6 ամիս և այդ ընթացքում 12-ից 18 տարեկան պատանիները հնարավորություն կունենան մասնակցելու տարբեր դասընթացների մասնագետ ուսուցիչների դասավանդմամբ։ Կրթական այս ծրագիրը առաջինն է իր տեսակի մեջ հայ իրականության մեջ, քանի որ օգտագործում է ինտերնետի հնարավորությունները սատարելու հայկական մշակույթի զարգացումը։ Հունվարի 30-ին Ամերիկայի Միացյալ Նահանգների և Վրաստանի միջև ստորագրված համաձայնագրով Ամերիկայի Միացյալ Նահանգները պարտավորվում է օժանդակել Վրաստանի սահմանապահ ուժերին։ Ըստ Վրաստանի սահմանապահ զորքերի հրամանատար գեներալ մայոր Վալերի Չխեիձեի, Ամերիկայի Միացյալ Նահանգները նախատեսում է մի քանի միլիոն դոլար հատկացնել Վրաստանի սահմանապահ ուժերին, ինչպես նաև կազմակերպել զորավարժություններ վրացական զինված ուժերում։ Չխեիձեն հայտնել է, որ Վրաստանը ցանկանում է պաշտպանել իր սահմանները և հույս է հայտնել, որ մոտ ապագայում Վրաստանը կկարողանա դա անել իր զորքերի միջոցով։ Ներկայումս վրաց-թուրքական սահմանը հսկում են ռուսական զորքերը։ Մեկ այլ լուր Վրաստանից։ Վրաստանի նախագահ Էդուարդ Շևարդնաձեն մտադիր է իր երկրում լայնածավալ հարձակում սկսել կաշառակերության դեմ։ Նա չի մանրամասնել իր ծրագրերը, բայց նշել է, որ այդ պայքարը թելադրված է ոչ միայն բարոյական, այլև գործնական ֆինանսական անհրաժեշտությամբ, քանի որ պետական եկամուտների 30-ից 40% բյուջե չի մտնում կաշառակերության պատճառով։ Նորից վերադառնանք Հայաստանում տիրող իրադարձություններին։ Սյունիքի մարզպետ Սուրեն Աբրահամյանը օրերս հանդիպեց գերմանական տեխնիկական համագործակցության կազմակերպության կողմից Սիսիանում իրականացվող Հարավային Հայաստանի սննդաապահովման ծրագրի ղեկավար Հարքմուբ Լաուսմանի և ծրագրի ընթացքը վերահսկող պատվիրակության ղեկավար Կլևդինգեր Ռուբելսի հետ։ Հանդիպման ժամանակ քննարկվեցին տարածաշրջանում աղքատության նվազեցմանը ուղղված գերմանական կազմակերպության կողմից վերջին 2 տարում կատարված աշխատանքները, ինչպես նաև ծրագիրը ընդլայնելու և գործողության ժամկետը երկարացնելու հարցերը։ Գերմանական կազմակերպության կողմից Սիսիանում արդեն իրականացվել է 15 ծրագիր, իսկ 12-ը նախնական փուլում են։ Ստեղծվել է աղետի գոտու խնդիրների լուսաբանումը կոորդինացնող աշխատանքային խումբ, որում ընդգրկված են զանգվածալրատվամիջոցների ներկայացուցիչները։ Հունվարի 31-ին Գյումրիում անցկացվեց խորհրդակցություն, որին մասնակցեցին Հայաստանի զանգվածային լրատվության միջոցների ղեկավարներն ու ներկայացուցիչները։ Միջոցառումը կազմակերպվել էր Շիրակի մարզպետ Արարատ Գոմզյանի նախաձեռնությամբ և նպատակ ուներ քննարկել զանգվածային լրատվամիջոցների անելիքները 1988 թվականի Սպիտակի երկրաշարժի 10-ամյակի տարելիցի կապակցությամբ աղետի գոտու խնդիրները համակողմանի լուսաբանելու ուղղությամբ։ Որոշվեց աղետի գոտու խնդիրների լուսաբանումը կոորդինացնելու նպատակով ստեղծել զանգվածալրատվամիջոցների ներկայացուցիչներից կազմված աշխատանքային խումբ։ Միջոցառման ավարտին զանգվածալրատվամիջոցների ներկայացուցիչները այցելեցին Գյումրիի տարբեր օբյեկտներ՝ դպրոցներ, հիվանդանոցներ, ծանոթացան տիրող իրավիճակին։ Հանրապետությունում իրադրությունը, հատկապես քաղաքական, վերջին օրերին բուն զարգացումներ է ապրում, և հասկանալի է, որ դեռ չի եկել հումորի ժամը։ Այնուհանդերձ այսօր մեր 100-երորդ թողարկումն է եթեր արձակվում և մենք չենք կարող չհիշել այն ձեզ հետ միասին։ Այն տեսաժապավենը, որը այժմ կներկայացնենք ձեր ուշադրությանը, կպատմի, թե ինչ դժվարին պայմաններում է աշխատում Նոյան Տապան ստուդիան։ Իսկ մենք միայն պետք է հիշեցնենք, որ հեռուստատեսային լրագրությունը ստեղծագործական աշխատանք է և այն ներշնչանք է պահանջում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարեկամներ։ Եթերում Նոյան Տապան հրատվական գործակալության հեռուստալուրերն են։ Բարև մուրացա։ Դեկտեմբերի 18-ին սկսվեց Կոպենհագենում։ Վերջին անգամ։ Բարև ձեզ։ Իր կրթական և գիտական գործունեությամբ նահանգում հայտնի մաթեմատիկոս Վիգեն Հովսեփյանին նշանակել է դպրոցի։ Լավելի, ոտիշ բուդոդրիկ ինձ, գիտեք։ Ոյ, լավելի։ Լավելի։ Լավելի, իան նորից։ Հաղորդման թեմ։ Լավ ձեզ։ Լավ, սյո։ Հանգստանում ենք։ Լավելի, լավելի։ Արա, այդ մուտը, որ ինան քեզ այս մետ չեր։ Կարքին ոսը սկսի։ Պարտադիր չի ինձից մետ լինի։ Բան Ստամբուլ, թուրքական գենի Յուզել թարթը, թարթը։ Դու մի խոսայլի նախորոգ էտքան։ Էյ լավ չեմ ասում, լավ ոչ ինչ չեմ ասում։
Դու սուխո եղի։ Սկսի ասեց, ինչի բացիր դուրը։ Այդպես։ Լավ, սյո, հանգստացանք, լարջացանք, սյո։ Ուզով թարդ։ Չալինը։ Սաղես Ռոբերտն ա մեզ ուշացնում, չէ սյո։ Հրա սրը բանը չեմ գիտեմ։ Այ դու ավել լավ գիտես։ Սյո մա, ես քեզ շատ եմ սիրում։ Ա, բերում եմ։ Ծաս է կապածի։ Խեղտում է երեխեք։ Ռոբերտի։ Սիմի մայու նիդավոլնու ռոժուտ։ Камеру смотри. Не буду. Не буду я твою поганую камеру смотреть. Эй, че же ты? Эй, че, Сёма? А, ты че дуешь мне, Банес? Подожди. Хаво. Накай. Я здесь маму застал, вон накарек. Вот дук за звек. Им зниц. Ой, конерек. Нори. Եթերում նահատապան լրատվական գործակալության հեռուստալուրերն են։ Դեկտեմբերի 18-ին Կոպենհագենում սկսվեց ՀՀԿ արտգործնախարարների լավ վերջին անգամ։ Չեմ կարող մի բառ ասեմ։ Հաղորդման թեմ լավտիս։ Տխուր ձայնով կասես Թագուհին Տերիմ մեռավ։ Թագուհին Տերիմ մեռավ։ Սեյտոն, հեյ, Սեյտոն, լավ ասիր, ինչ հաղաղակ ես, վաղնել կարող էր մերնել, վաղը և դարձյալ վաղը կգար ժամանակ այդ բարի համար, և այսպես հուշիկ սողում է օրեցոր հիշատակագրված գալիք դարերի և առաջնորդում խենթերի ուղին դեպի փոշոտ մահ։ Հանգիրտ ու կարշմոմ, կյանքը մի ստվեր է, մի խեղշ տերասան, որ բեմի վրա իր հերթին փկվում և բորբոքվում է, բայց հետո երկար ձայնը չի լսվում։ Մի հեքիաթ է նա ապուշի պատմած, լցված շառաչով ու կատաղությամբ առանց իմաստի։ Բարի գիշեր ձեզ, մարզասեր բարեկամներ։ Продолжение следует. Информацион... Лавели, я Норис. Вообще-то, Авелорд Мартик, кто дурзган? Танахистан, Оголме, Ельфкаланумы. Դուք որ պապանձված հանդիսատեսնեք այս տեսարանի, որ թշվար Թագուհի, Հորացիո մերա, բայց ոչ թողքենա, վազը դուդանդես։ Սա բոլորին ծանոտ Կոմիտասի թիվ 24 հասցեում գտնվող Արայ ֆիրմայի նոր վերակառուցված վաճառատունն է, իսկ դա նշանակում է բազմատեսակ և բազմ մոդելների հեռուստատեխնիկա, աուդիոտեխնիկա և ոչ միայն։ Գործում է արբանյակային ալեհավակների մասնագիտացված բաժին, ամենայժան գներով կատարվում է ալեհավակների վաճառք և տեղադրում մեկ տարվա երաշխիքով։ Ընտրեք և հաստատեք ձեր կապը աշխարհի հետ առաջատար Արայ ֆիրմայի օգնությամբ։ Իսկ կենցաղային ապրանքների մասնագիտացված բաժինը կզարմացնի հարուստ և օգտակար ընտրանիով։ Գնումների գործում ձեզ կօգնեն մեր մասնագետ խորհրդատուները։ Այցելեք Կոմիտասի թիվ 24 կամ զանգահարեք 26 67 16 27 03 90։ Արայ, ձեր ընտանիքի լավագույն բարեկամը։ Երեքին հանրապետությունում սպասվում է առանձնատեղումների եղանակ, ցերեկը հնարավոր է ձյուն։ Շիրակում, Գեղարքունիքում, Կոտայքում, Արագածոտնի լեռնային շրջաններում, գիշերը 13-ից 18 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 5 աստիճան ցուրտ։
Լոռիում, Սյունիքի նախալեռներում, Արմավիրում, Արարատում, Արագածոտնի նախալեռնային շրջաններում, Վայոց ձորում, գիշերը 5-ից 10 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 5 աստիճան տաքություն, Տավուշում, Արցախում, Սյունիքի հովիտներում, գիշերը 0-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից 7 աստիճան տաքություն, Երևանում գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ, ցերեկը հնարավոր է ձյուն, գիշերը 8-ից 10 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 2 աստիճան տաքություն.